Նիկոլ Փաշինյանն ու Քաղաքացիական պայմանագիրը չունեն իշխանություն Հայաստանում։ Նրանք ունեն դուբինկա։ Նրանք իրենց բոլոր գործողություններն իրականացնում են դուբինկայով։ Եթե գնում են ժողովրդի աղոթատեղի միայն դուբինկայի միջոցով, ժողովրդին արգելելով մտնել իրանց հավաքատեղին, ուրեմն կորցրել են այդ իշխանությունը, որովհետև իշխանությունը պատկանում է ժողովրդին, իսկ այդ իշխանության դեմ դուրս գալու համար նրանք կարող են օգտագործել միայն դուբինկա։ Շնորհակալություն, սիրելի գյումրեցիներ, որ իմ ներվերը չկերաք, այլ կերաք իշխանազրկված Նիկոլ Փաշինյանի և Քաղաքացիական պայմանագրի ներվերը, հատկապես քեզ, Անահիտ Ղազարյան, որ ուղղեցիր անարդարությունը և արդարացիորեն հնչեցրիր կաթողիկոսի և Շիրակի թեմի առաջնորդի անունները՝ Գարեգին II-ի և գերեվարված Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանի, ինչպես նաև այն աղջիկներին ու կանանց, որոնք վերևից երգում էին այդ տեքստը։ Շնորհակալ եմ բոլոր գյումրեցիներին։ Շարունակում ենք։